Ողջույն բարեկամներ, ես չէի սպասում, որ ես կգա օրը ու սա կասեմ, որ Բաքուն Ադրբեջանը սկսելու է աշխատել մեր օգտին, մեր կողմից։ Ինչի մասին է խոսքը։ Հայաստանի Հանրապետության ղեկավարները, այսպես կոչված, ամեն ինչ անում են, որ շուտ ստորագրեն այդ կապիտուլյացիոն պայմանագիրը, Բաքուն չի թողում։ Եվ սրանք նույնիսկ պատրաստ են միակողմանի ստորագրել, Բաքուն դրան էլ համաձայն չի։ Միակողմանի ամեն ինչ տան, Բաքուն չի ուզում այս ամեն ինչը, ասում է, չէ, այդ ինչ որ տալիս ես, դու տակը մի բան պահում ես։ Ինձ էդ էլ պետք չի որ մնա։ Ես ինչի պետք է ստորագրեմ, քեզ ինչ որ մի բան թողնեմ, երբ որ կարող եմ ամեն ինչ վերցնել հենց այնպես։ Ինչը սա պետք է պայմանագիր է։ Մեկը այն ինչ որ ստորագրեմ, թեկուզ միակողմանի, 10 կողմանի, գրոշի արժեք չունի, որովհետև իրական փաստաթուղթ ինքը չի կարող համալվել։ Ինքն էլ հասկանում, չէ, ինքը ամեն դեպքում մի քիչ իրավաբան է։ Մոսկվայում է սովորել մարդը ՄԳԻՄՈ-ի ավարտել, մի քիչ հասկանում է այդ միջազգային օրենքներից։ Հասկանում է, որ ստորագրի, չստորագրի, այն ինչ որ հիմա կատարվում է, իրավական դաշտից դուրս է։ Եթե իրավական դաշտից դուրս է, ինչի եմ քեզ թողում թեկուզ 27000 կամ 29700 քառակուսի կիլոմետր։ Ամեն ինչ կվերցնեմ։ Հիմա սրանք չեն հասկանում, որ, այսինքն ոչ թե չեն հասկանում, ամեն ինչ անում են, որ ինչ-որ մի հատ քառակուսի զիջվի իրենց, որի վրա շարունակեն գոյատևել իրանց եւ թալանը։ Ադրբեջանը դրան համաձայն չի։ Եվ այսպես բողոքում են այս կապիտուլանտները, որ ամեն ինչ տվել ենք, ինչ ուզել արել ենք, պատրաստ ենք սահմանադրությունից հրաժարվել ենք ամեն ինչից, մի բան ստորագրի, գոնե մենք մնանք, բերեն իշխանություն, ասում ոչ, Ալիև ասում է, ինչի, ձեզ ինչի պետք է տամ։ Ասում են, Սակայն սա իրադարձություն դարձնելու համար շարունակել է նախարարը անհրաժեշտ է կառուցողական մոտեցում երկու կողմերից։ Հայաստանում մենք տեսնում ենք այս հնարավորությունը եւ լիովին հավատարիմ ենք խաղաղության այս օրակարգին։ Խաղաղության օրակարգը ամեն ինչը տալն է, էլի։ Հա, վերջապես մեր ադրբեջանցի գործընկերների հետ համատեղ կարողացանք վերջնականացնել պայմանագրի նախագիծը, բայց ելի չի ստորագրում։ Էլի ներված են։ Մենք գրեթե հասել ենք նպատակին, մեզ անհրաժեշտ է ընդամենը մի փոքր ավելի քաղաքական կամք, մի փոքր դա ստորագրելի, ուժեղ քաղաքական կամք, վստահեցել Արարատ Միրզոյանը, բայց չի տեսնում, չի ասում մենք պատրաստ ենք պայմանագրի անհապաղ ստորագրմանը, սակայն այն ինչ լսում ենք Ադրբեջանից, տպավորություն չի ստեղծում, որ նրանք պատրաստ են ստորագրելու դա։ Ցավոք, ինչպես ասացի, նրանք շարունակում են նոր նախապայմաններ ներկայացնել։ Ես իհարկե չեմ ուզում Արաբատ, չգիտեմ ինչ ասեմ, օմեգա գործակալին բացատրել ինչա նշանակում քաղաքականություն, ինչա նշանակում բանակցություններ, որտեղ անիմաստ է։ Ով է ինքը, որ ես իրեն ինչ-որ մի բան բացատրեմ, ինքը հանցագործ է, իր տեղը բանտում է։ Բայց այս կարելի է լինել բառը ոնց ասեմ, որ շատ կոպիտ չլինի։ Լավ պատկերացրեցիք ինչ, որ մտածել, որ եթե դու զիջել ես ամեն ինչ որ ուզեցել է, քեզ Ադրբեջանը տալու է ինչ-որ։ Ընդ որում մարդը պատմական է սովորել։ Մարդը ցեղասպանության վրա է մասնագիտացել։ Արարատ Միրզոյանի մարդն է խոսքը։ Չզարմանաք, որ ասեմ մարդը, բիոլոգիապես մարդը, հա, մասնագիտացվել է ցեղասպանության պատմության վրա։ Եվ այսքանը տեսնելուց հետո մտածում էր, որ բոլոր պոզաներով Ադրբեջանին բավարարելուց հետո Ադրբեջանը իրանց ինչ-որ մի բան պետք է զիջի կամ զիջի նկատում հող զիջի Հայաստան, թեկուզ այդ փոքր սովետական Հայաստանը, որի վրա մնան իրենք ղեկավար, չի զիջելու։ Իրանց նպատակների մեջ դա չի մտնում։ Ես գիտեք, երբ որ սա բացատրում ես, ասենք շարքային մարդուն, որը պատմություն չի ուսումնասիրել, մասնագետ չի, որ ինքը միամիտ կարող է պրոպագանդայի տակ մնացած, մտածի, հա դե լավ է, հերն էլ անցած, այս էլ տանք խաղաղ ապրենք։ Իրան կարող է բացատրել, իմաստուն իր հետ խոսել, ասել ընկեր ջան, հայդիկ ջան կամ զավակ ջան, հա, չի եղել պատմության մեջ նախադեպ, որ դու կարողանաս Թուրքիայի հետ բանակցել ինչ-որ հարցի շուրջ, բացի զենքով։ Զենք կա ձեռդ, դու կարող ես միայն նրանց պարտադրել, զենք չկա ձեռդ, ուզում ես ամեն ինչը տուր, մեկը ավելին է ուզելու,
Օրինակներ կա, չէ, հերո չգնանք։ Մխիթաս Պարապետին իր գյուղացիները քնաստերը վիզը կտրեցին, տան տվեցին սուլթանին, այդ թուրքի ծնունդին ասեցին առ։ Էսի էր քո թշնամի խանգարում էր։ Մեր գյուղը թող մենք ապրենք։ Ասես դուք ինչ մարդ եք։ Դե ով եկել է մորթեց գյուղն էլ մորթեց, իրանց էլ մորթեց։ Ասենք սրանք հերո չի եղել, ընդամենը 300 տարվա պատմություն կա։ Ընդամենը ասկեն պետք է մի քիչ պատմություն իմանալ, այս տականքները պետք է որ իմանային ի պաշտոն է, ի կրթություն, հա, որ կյանքդ էլ 10 թուրքին քիչ է։ Քանի որ քո ազգանունը հայով է, յանով է վերջանում, դու պիտի ոչնչանաս։ Սա ես նպատակն է, որքան ուզում ես ծառայի, ուզում ես գիրքը դոշիտ նկարվի, ուզում ես գրքի հետ քնի, հա, ինչ ուզում ես արա, դու իր համար մնում ես գյավուր։ Գյավուր։ Հիմա սրանք երկու ազգերի մեջ, եթե դրանց իհարկե կարելի է ազգասել, մնացել են գյավուրի կարգավիճակով։ Հայեր մեջ են, հայեր համարել են սրանք գյավուր, անհավատ, անհայրենիք, պիղծ արարածներ։ Հիմա մադրաժեն մնացել, որ Ալիևի չի տալիս ոչ իման։ Մենակ ինքը չէ, բայեսի։ Ունիսոն լացում են բոլորը։ Բաքուն չի ստորագրում փաստաթուղթը։ Փոխում փորձում ավելին փոկել Հայաստանից։ Թուլատ Հակոբյան։ Ընդամենը 3 էր, չէ՞ որ սա գնացել էր բանը, որ արձանություն աներ։ Ասած ես ցույց կտամ, տեսեմ էլ այսօր պահել եմ այդ ֆայլը թե չէ։ Խնդրեմ, ընդամենը այս տականք է 3 էր, չէ՞, գնացել էր իբր թե Տավուշի մարզ, որ տեսնել կրակոցները եղել է թե չէ։ Սրանք ասում են 3 օր գնդացիրով մեր վրա կրակում են, հա, ու մեր կողմից ասում մի անգամ գոնե պատասխան կրակ չի եղել։ Կրակում են Հայաստանի վրա 3 օր, նույնիսկ պատասխան կրակ չի եղել։ Իսկ սա երեք ասում են, ես տեղ եմ արծույի նման։ Սա լկտի սուտ է, ոչ մի բան չկա։ Հասկանում եք մենք ինչով ենք, ինչ կատեգորիայով ենք շրջափակված մարդիկ, որոնք ասում են ամեն ինչ տալիս ենք, Բաքուն ավելին է ուզում մեզանից փոկի։ Արա Բաքուն ձեզ տեսնելով, ո՞ր մտածա դեմքին նայեք, էլի։ Դուք ոսայ բանակցեք, սա մի բան կտակ։ Եթե դիմացինը մարդկային ոչ մի բան չունի, արժանապատվություն չունի, նույնիսկ սրանք մարդկային արժանապատվություն ունեցողներից են ուզում ամեն ինչ խլեն, բայց էլ սրան նայեք, էլի, դուք մի բան կտակ սրան։ Ույսի նեղված է, որ ինքը 1000 ձևի պարտելով թուրքի տակ մեկ այլ թուրքին ոչ մի բան չի տալիս, էլի, չի թողում ամեն անգամ ավել պահանջ ունենում։ Բայց այդ նկատմամբ ուրիշ ոնց կարելի է վարվել։ Ես չեմ կարող թուրքին մեղադրեմ, որ ձեզ այտենց ավերաբերվում։ Դուք եք այտենց ձեզ դիրքավորել, պարկել եք համապատասխան դիրքով ու զարմանում եք արտեջան, որ ասում է, չէ, հոգնեցի, մի հատ դիրքդ փոխի։ Հələ մատ գնայեսի արա, գնայեսի բեր, գնայինի։ Դուք այդ դիրքով ձեզ դիրքավորել եք։ Ու ձեզ մտածում է, թշնամու բավարարելուց պետք է ինչ-որ բոնուսներ ստանաք։ Հիշում եք մի հատ բան դերասան կար է։ Այն Կոլոթովն էլ այն գեյային զիբիլը, որ ասում է, ես վերջապես մեր երեխեքին կոտորելուց հետո 44 օրյա պատերազմից հետո ասում է, ես վերջապես պարոն Ալիևի դեմքին բավարարվածություն տեսա։ Սրանք այդ կատեգորիաներն են։ Ասենք, սրանք մտածում են, որ Ալիևին բավարարեցին, իրենց դրանց դեմաց ինչ-որ բիման է ստացվելու։ Ալիևը գալու է ձեր տները մտնելու է ու ձեզ մի խոսքով, հասկացաք։ Ինչ ուզում եք արա ծնեք։ Սա վերաբերում է բոլոր ուժայիններին, բոլոր քաղաքական տականքներին, որ ամեն ձև ծառայում են, այս Նիկոլին, Ալիևին, մտածելով, որ դիմաց ինչ-որ մի բան են ստանալու, կամ ռուսներն են իրենց փրկելու, չեն տալու Ալիևի ձեռը։ Այ եթե մենք չկարողանանք Հայաստանը փրկենք, ես նայելու եմ ձեզ այդ թուրքերն ինչ են անելու։ Ու ես չեմ ափսոսալու դրա համար։ Ես ուղղակի նայելու եմ, որտեղև այդ լեքսիկոն չի մնացել, ես չեմ ուզում եթերս վերածեմ քֆուրի տոնավաճառի, հա? Չեմ ուզում։ Եթե չկարողացանք մենք փրկենք ձեզ, ես ես նստելու եմ, պոպկորնը դնելու եմ դիմացս, նայեմ ձեզ այդ ինչա կատարվում։ Նայելու եմ, որովհետև դուք չեք ուզում ձեզ փրկեք, մեզ էլ չեք թողում։ Մեզ ուրիշ ինչ է մնում անել։ Ոչ ման։ Նույնիսկ ասում եմ,
ԵՀԿ Միսկի խմբի լուծարելը օրակարգային հարց է։ Էս էլ է Ալիև ուզում։ Օրակարգային հարց ասում եմ, մենք ինքներս կնախաձեռնենք այդ հարցը։ Ինչ Ալիևն ասել է, նայեք, ինչ Ալիևը ասել է, հերթականությամբ կրկնում է։ Նույնությամբ Ալիևը Հայաստանը նախկինում երբեք ներկա չի եղել այս տարածաշրջանում։ Փաշինյան Նիկոլ, մենք ապրում ենք մի վայրում, որտեղ չունենք կադաստրի թուղթ։ Եկեք միասին աշխատենք Արևմտյան Ադրբեջան վերադառնալու ուղղությամբ, Ալիևն է ասում։ Հա? Այս տականքն ինչ է ասում։ Իսկ մենք փորձում ենք այնպես անել, որ պատմության մեզ առաջին անգամ մենք ունենանք կադաստրի թուղթ, սեփականատեր կլինենք ոչ թե դե ֆակտո, այլ դե յուրե։ Ասում ուզում ենք հաղթահարել տնվորի մեր կարգավիճակը, մենք ուզում ենք ունենալ կադաստրի վկայական։ Լսեք, մենք չունենք, ին ասում է գալու ենք Ադրբեջան, ասում է հա մենք չունենք, մենք տնվոր ենք այս ամենտեղ։ Իհարկե Ղարաբաղյան հակամարտության կարգավորումից առաջ այդ մասին խոսելը շուտ էր, բայց հիմա մենք չպետք է ժամանակ կորցնենք։ Ասում է Ալիևը, այս տականք ինչ է ասում։ Ասում մենք ուզում ենք ունենալ կադաստրի վկայական, որի անունն է պետություն, միջազգային ճանաչված, դեմարկացված, դեմիլիտացված սահմաններով։ Այստեղ Ալիևը երկու ձեռքերի մեջտեղի մատերն է ցույց տալի Նիկոլին։ Ասում է այսքան արել ես իմ համար, հա? Էդ էլ պիտի անես։ Էդ էլ պիտի անես։ Ասում է Ղարաբաղի այդ հարցը լուծելուց առաջ շուտ է այդ մասին խոսելը։ Հիմա խոսալու ժամանակն է։ Ասում է չէ, այդ ամեն ինչը համարել եմ, իսկ մի տեղ տուր, ոտի տեղ տուր, աթոռս դնեմ։ Առհա քո բախտից, Փաշինյան Նիկոլ, դու աթոռը կունենաս։ Ալիևը չի տալու։ Դու էլ չես կարողանալու ստանաս։ Այսինքն տեսեք, Հայաստանը երկու տարբերակ ունի։ Նայեք։ Կամ մենք փրկվում ենք, դառնում ենք պետություն, էլի Նիկոլը ապագա չունի, կամ չեն կարողանում փրկվենք, գրավում են մեզ, էլի Նիկոլը ապագա չունի։ Ոչ մի տարբերակում Նիկոլն ու Պիղծ շրջապատը ապագա չունեն։ Ապագա չունեն, դրանք լավագույն դեպքում կարող է լինեն բանտում։ Դրա համար եմ ասում, դուք պետք է այսօր ամեն ինչ անեք, բոլոր նախապայմանները ստեղծեք, որ մենք ձեզ ապահով հասցնենք բանտ։ Գոնե բանտում սատկեք, հասկանում եք։ Դուք ապագա չունեք, եթե հենց եղավ ժողովուրդը ինչը ինքը վերցրեց իշխանությունը ձեռը առանց ձեր հանձնելու, ինքնակամ, հա, ձեզ կսատկացնեն ուղղակի։ Կսատկացնեն, որտեղ 5000 հոգի ոչ այրել ու այդքանը մարսել հնարավոր չի։ Հայաստանում մարդ չկա, որ այդ բանը պարզ ճշմարտությունը չի հասկանում։ Եթե մեկն չի հասկանում, որ մարդ չի։ Այն 0.1%-ը, այն բիոթափոնը, բիոլոգիական աղբը, որ դեռ Նիկոլ Փաշինյանը հավատում, ինքը հաշիվ չի։ Դա այն տականքն է, այն տակը ոսես նստված կա մնում, դա այն տականքն է, բիոլոգիական աղբն է, այսօր որ կարող է Նիկոլին հավատա ու լսի ու դուրջ ընդունի։ Ես այդ աղբը հանում եմ մի կողմ, ասում մնացածը քնում ու արթնանում են այդ ուրեմն նպատակով։ Ես կարդամ նաև թուրքական նպատակը, որ չասեք էսի հորինածա կամ չափազանցվածա։ Ուրեմն Մուստաֆա Քեմալի պատգամն է, որին հետևում է եւ Էրդողանը, եւ Ալիևը, եւ բոլոր թուրքերը։ Հեսա դրանց էլ կանադառնանք։ Ուրեմն ինչ են ասել, ինչ են պատկերացնում Հայաստանի վիճակը։ Բացարձակապես անհրաժեշտ է, որ Հայաստանը արանքում քաղաքականապես եւ նյութականապես կործանվի, այսինքն այդտեղ այդ բանը չլինի։ Հայաստան չլինի։ Հա։ Զինադատի սկզբունքները, որոնք մենք փոխանցել ենք հայերին, պետք է ուղղված լինեն ոչ թե մեր Հայաստանից հեռանալուն, այլ Եվրոպայի առաջ խաղաղ Երևանուն եւ հայերին մոլորեցնելուն։ Այս տականքը, որ խաղաղություն խոսում է, սա թուրքերի բառերն է, ոչ թե որ տարածքում խաղաղություն ունի, այլ Եվրոպային մոլորեցնելուն եւ հայերին Եվրոպայի առաջ բան քաղաքակիրթերով եւ հայերին մոլորեցնելու համար։ Բայց թողել պատերազմում մտի ներս։ Այսինքն խաղաղություն նախապատրաստվողը զինվում է։ Այդպես աշխարհը։ Այն էլ եթե այդ կողմից թշնամիները, դու չես կարող խաղաղություն ունենաս, այն ժամանակ ինքը քեզ ոչնչացնելու։ Գնանք առաջ։ Ներկայումս խիստ անհրաժեշտ է հայկական բանակի զորացումը եւ զինամթերքի առգրավումը, դրանով իսկ կանխելով նրանց ռազմական կառուցվածքի վերականգնումը։ Այն ինչ որ Փաշինյան Նիկոլն է անում։
երկաթուղիները պահպանելու եւ մահմեդական բնակչության իրավունքները պաշտպանելու պատրվակով անհրաժեշտ է Հայաստանի ողջ տարածքում հաստատել մեր ռազմական վերահսկողությունը եւ այդպիսով վերահսկել նաեւ Թուրքիան, Ադրբեջանի հետ կապող բոլոր ճանապարհները, այն ինչ որ հիմա Նիկոլն ուզում է անի։ Վերոհիշյալ նպատակին պետք է հասնել թաքնված եւ փափուկ ձևով, ինչպես խաղաղության պայմանագրի տեքստում, այդպես էլ դրանից բխող գործողություններում, պայմանն այն է, որ այն հայության աչքում միշտ ներկայացվի որպես խաղաղության պայմանագիր։ Մուստաֆա Քեմալ Աթաթուրք պայքար Հայաստանի Հանրապետության դեմ գրքից, այն որ Նիկոլ Փաշինյանը սեղմել է կրծքին է, այդ գրքից հատվածը։ Այսինքն այս բովանդակությունը ինչա պետք Հայաստանին անել, Նիկոլ Փաշինյանը սեղմած կրծքին իրականացնում է հույս ունենալով, որ դրա դիմաց ինչ որ բան է ստանալու։ Ես ասեմ դու ինչ ես ստանալու, Փաշինյան Նիկոլ, я թաղան վզիտ, ու ամբողջ ընտանիքիդ վզին, կան 9 մմ-նոց գնդակ, այսինքն դու տարբերակ չունես ողջ մնալու, այսինքն ոչ մենակ դու, քո ամբողջ այդ ոհմակը իրանք ապացուցել են պատմականորեն եղել է ու տես լինելու է։ Դրա համար տես քեզ ասում եմ, Հայաստանը ոչնչացավ, դու ոչնչանալու ես, Հայաստանը ազատագրվեց, դու ոչնչանալու ես։ Քեզ մի փրկություն կա։ Հանձնվել ու խնդրել, որ քեզ ապահով տանեն բանկ։ Դու դատարանը քո ճակատագիրը ու քո սաղ ոհմակի ճակատագիրը որոշի։ Եթե հանկարծ քո ճակատագիրը որոշվավ առանց քո հանձնվելու, ինչպես հաճախ լինում է պատմության մեջ, գիտենք։ Ոչ Ռոբեսպիերից ես լավ տղա, ոչ Մարատից ես լավ տղա, ոչ մեկից։ Կարժանաս նույն ճակատագրին։ Ատենց է։ Պատմության դիալեկտիկան զարգացումը միշտ բերում է դրան։ Դե մեզ տականքին լսեք 18 թիվ փետրվարի 20 Արցախյան ազատամարտի օրն է։ Արցախյան շարժման կներեք։ Չկնշեք ինչի դասեր քաղել եք Հայաստանի Հանրապետությունը ամենամեծ ձեռքբերումը Արցախի պատերազմում հաղթանակը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիության ինստիտուտը եւ այն նայեք ովքեր են կողքը։ Նայեք ես եթիմներին տալեք, ես տականքներին դրեք դեմների մոտ, էլի։ Այսինքն խափելով մարդկանց ակաժներին բաները կախելով իրենց հանցանքներն ասում են ինչ Արցախ, ինչ Ղարաբաղ, ինչ հաղթանակ, ինչ պետություն, ով եք դուք ընդհանրապես։ Նայեք այս նույն տականքները, նույն տականքները կողքերը շարժված են։ Սրանք միշտ պատրաստված են եղել այսօր իր այսօրվա համար։ Բաղուց sense դրել են, հավաքել են, պահել են, աճեցրել են այսօրվա համար։ Իրանք նույն բառերը կրկնել են, ինչ որ պետք էր միջև իշխանություն գալը, նույն բաները կրկնում են հիմա իրականացնելով այս հանցագործությունը։ Ու այս ամեն ինչով չի տեսնում, ով սրանց մասին միջնորդավորված դրական է խոսում, դրանք բոլորը ստանում են իրենց փայը համագործակցության համար Փաշինյան Նիկոլի հետ։ Քաղաքական դաշտում այսօր լուստրացիա ոտից գլուխ, ով ուղիղ չի ասում, որ այս տականքա խումբը, նորից եմ ասում, դիտավորյալ իրականացել են իրենց ձեռքով Հայաստանում իշխանափոխություն, հետո սրանք կազմակերպված իրականացել են 44 օրյա պատերազմը, պարտվելու ժողովրդին դիտավորյալես վնասները հասցնելու, այս ամեն ինչի մեջ սրանք չեն մեղադրում եւ իրանց չեն որակում որպես դավաճան, դուք գործում եք ձեր դեմը կոլաբորանտ վարձկանի հետ։ Եթե մեկը կասկածի տակ է դնում, սկսում է sense, չգիտեմ, կողքերը պտտվել, այդքան էլ ամեն ինչ միանշանակ չի, դուք գործ ունեք վասպուրական մակարդակի, հիշում եք, բանը կանյակների մեջ վասպուրական բան կար, տեսակ կար, դա ամենաբարձր տեսակն էր։ Դուք գործ ունեք ամենաբարձր տեսակի վարձկանի հետ։ Ամենաբարձր, այն ոզում է իրան թվում ինքան խելոք է, կարա ասեն շրջանցի, չկա շրջանցելու տեղ։ Այս տականքները այսպես բերվել են այս խոսքերով, ժողովրդին խափելով, այսօր ասում են ուղիղ հակառակը։ Ով ուղիղ չի ասում, ինքն էլ սա ասում են տականքա։ Ինքն էլ իր փայ թուլա փայնն է ստանում։
ինչ է ստանում, չի ստանում, էական չի, ինքը վարձկան, ինչ ասեմ, էլ սենց վաղել բան չկա, շարունակությունը լսենք։ Որ Հայաստանի Հանրապետությունը այսօր ի վերջո քաղաքացիության ինստիտուտ ունի ոչ միայն անձնագրի առումով ֆորմալ, այլև մենք բազմիցս տեսել ենք դրվագներ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ինստիտուտը կա, գոյություն ունի, պետք է ցանկանալ, որ նա իր մասշտաբներով շատ ավելի հզոր ու մեծ լինի, բայց այդ ինստիտուտը կա եւ այդ ինստիտուտ քաղաքացու հաղթանակը ի վերջո անխուսափելի է։ Դա Մատուզում ես սուրոդին նայեք, էլի։ Սա ադրբեջանցի է, ադրբեջանցի զինվորականն է։ Սա լուրջ հարց են տալի։ Սա լուրջ հարց են տալի։ Վախ զգում եք, սա Հայաստանի մասին հարց են տալի։ Վախ զգում եք աշկերի մեջի։ Սա նույն պապիկյան բան է, ինչ է դա։ Սուրեն Պապիկյանի հայացքն է։ Վախը, իրանք Ալիևն ասում է դուք հաղթել եք, բայց վախը իրանց մեջ, որ հանկարծ իրանք կարող է իրոք մտնեն պատերազմի մեջ Հայաստանի հետ։ Այս վախը իրանց մեջ չի անցնելու, չի հնարավոր չի, գիտեն ինչա կատարվել, ոնց այդ ամեն ինչը բերվել դրել իրանց դեմ։ Բերվել սա սկուտերի վրա դրել են իրանց դեմ։ Այս բանակը, այս ոչխարները կյանքում մի հատ հաղթանակ չեն տարել։ Իրաց ամբողջ գոյության ընթացքում մի հատ հաղթանակ, մի հատ ձեռքբերում չեն ունեցել։ Ես էսի որ տեսա, այս տեքստը մի կողմ, ինձ սրա աշկերն է, աշկերի մեջ վախը կարդում եք, սա նույն Պապիկյան Սուրոյի աշկերի բանն է, արտահայտությունն է, արտահայտությունը։ Նույն թուրքն են սրանք։ Նույն իրար հետ եկել են, այս ստելով, այս խափելով, հիմա իրականացնում են այն ծրագիրը, որի մասին Աթաթուրքը գրել է ոչ առանց հետի մտքի ուղիղ գրել այդ ամեն ինչ մասին, որ պետք է փափուկ բարձող, հա, պայմանն այն է, որ հայության աչքում միշտ ներկայացնել որպես խաղաղություն էս ամեն ինչը, բայց մեր նպատակն է այդ բանը վերացնել, թերապես հանել արանքից ու թույլ չտալ հանգած հայկական բանակը զինվի։ Ինչի՞, որտեղ հենց հայկական բանակը զինվում է, իրենց համար դառնում է դա անհաղթահարելի ուժ։ Իսկ Հայաստանի բանակը, եթե Հայաստանի բանակը ոնց է հնարավոր չզինվի, միայն ագենտուրայի աշխատանքի շնորհիվ։ Դա լույսի թուրքական ագենտուրա չկա։ Կա ռուս-թուրքական ագենտուրա։ Հա, որտեղ առանց ռուսների պատժկայի ասենք ոչ մի բան չեն կարող անել։ Ոչ մի բան ուղղակի։ Ես ասեմ ինչու, նայեք։ Եթե չեք տեսել։ Всем сотрудникам КГБ срочно нам... Ասես բոլոր գործականները շատ կազմակերպված դուրս կան։ Կստենայք։ Всем сотрудникам КГБ... Հայաստան ամբողջ այս վիճակի մեջ է ժողովուրդ։ Ես ել եմ ցույց տվել սա։ Մի զարմացեք։ Փաշինյան Նիկոլից իր կողքիներից սկսած մեդիան ամբողջությամբ Գյումրի ընտրությունները որ ես նայում եմ, նույն պատկերն է։ Գյումրի ընտրությունները ոնց քարը գցում ես Նիկոլականի ակապում։ Իսկ ոչ թե Նիկոլը չի մենակ է։ Հարցը Նիկոլը չի, այդ ագենտուրան է, տարբեր ձևերով, Վարդանիկն է Ղուկասյան իրանցից, այդ այլասերված են Եվրոժետոններն են իրանցից, Նիկոլն է իրանցից, սա նայում ես, այո Ռուսաստանի Գոսդումայի падգամավորներն են աջակցում է Թևանյան բոլորը, դուք հասկանում եք, բոլորը այս ֆիլմի հերոսներն են։ Այս ինչ որ նախատեսում է Թուրքի համար, թուլացնել, չզինել, ադանքից արել, սա ռուս-թուրքական պայմանագիրն է, 21 թվականից սկսած Քեմալ Աթաթուրքն է Լենինի հետ պայմանավորվել են դրա մասին։ Ու գրել է Էրդողանն էլ գրել է իր գրքի մեջ, Նիկոլ Փաշինյանը դրել է կրսկին ու դա իրականացնում է։ Մենք որպես ազգ, եթե սրանց թողենք ինչ որ ուզում են անենք, վերանանք ուղղակի։ Հիմա եւ մարդկա մտածում է, ախր եթե սրանք այսքան շատ են ուժեղել են, բա մենք ո՞նց ենք սրանց դեմ պայքարելու։
Մեր ունեցած հնարավորություններով ժողովուրդ մի թերագնահատեք մեզ։ Մի թերագնահատեք մեզ։ Եթե դու ամեն մարդ ուզենա անի, ինքը հաստատ ձևը կգտնի։ Ուղղակի ստե հարցն է, ինքը ուզում է անի, թե չէ, ինքը պատրաստ է հրաժարվի իր կոմֆորտ զոնայից, թե չէ։ Ինքը պատրաստ է ինչ-որ մի բաներ զիջելու, որովհետեւ եթե դու ուզում ես մնաս մարդ, պետություն ունես, պետք է զիջես։ Դու կարող ես քո հանգիստը զիջես, քունը զիջես, աշխատանքը զիջես, կոմֆորտը զիջես, չգիտեմ, միջև չզիջենք, չենք ստանա։ Աշխարհում ամենաանկախ ու հադուստ մարդը գիտեք որն է։ Որ չի վախենում կորցնելուց։ Այ ինքը ամենաանկախ ու հադուստ մարդն է, որ կորստի նկատմամբ վախ չունի։ Բիզնեսում էլ է այդպես։ Ամենահաջողակ բիզնեսմենները նրանք են, որոնք չեն վախեցել կորցնել, գնացել են ռիսկի ու շահել են։ Այն որ վախեցել է դրանք երբեք հարուստների մեջ չեն, երբեք հաջողակների մեջ չեն լինում։ Միջին եւ ցածր։ Իսկ մարդու պարագայում եթե ինքը վախից սկսի զիջել, նա ստլուկ է, ինքնակամ ստլուկ, այսօր ոնց որ սփյուռքը, ամբողջ սփյուռքում, գիտեք ինչքան կառույցներ կան, մինչև այսօր վախենում են Ռուսիան տան։ Վախենում են Ռուսիան տան, չեն կարող ասեն ռուսը մեր թշնամին չի, բայց մտածում են հլը, որ կարող է ինչ-որ մի բան շտկվի, իրեն հլը պետք չի ջղայնացնել, ռուսը մեզ էս, ռուսային է, հլը այդ վախը այնքան խորն է մտած մինչև ոսկրածուծը։ Որ դրանց չգիտես ոնց անես, ասիկե դրանք այդ սերունդը, կորած սերունդը, ինքը տեսնում է ռուսը իրանց հետ դրել ինչ ուզում անում է ու դրա հակառակը Ադրբեջանը ոնց ուզում հետները խոսում է, ինչ ուզում անը պետք է ուղղաթիռն է խփում, պետք է ինքնաթիռն է խփում, սրանք նույնիսկ էդի չեն տեսնում, չեն հասկանում մի բան, ռուսը հարգում է մենակ այն մարդուն, այն ազգին, սկսում է հետը խոսալ, ով իրան կարողանում է պատասխանել։ Ամբողջ այդ տգետների համար նորից կրկնեմ, էլի, որտեղ դրանք շատ են։ Ուրեմն նայեք, ամբողջ ռուսական պատմության մեջ, որ Հայաստանը եղել է Ռուսաստանի կազմում գրաված Կովկասում, տարածաշրջանում ազգամիջյան բոլոր կոնֆլիկտները լուծվել են մահմեդականների օգտին, գիտեք ինչի, որովհետև հայերը այդ ոչխարների նման են մտածել, որ մտածել են ռուսը թշնամանանք, որ հանգած մեզ վնաս չտա։ Ռուսը տենում է, ով իր հետ պետք կարա պոտենցիալ թշնամանա, նրան է օգնում։ Այն մյուսի հաշվին։ Բոլոր դրամատ վեճերը լուծվել են մահմեդականների օգտին, ասել է հայերը կհարմարվեն։ Հայերը ոչխարի նման կհարմարվեն, այդ ցավատան։ Այսօր է ոչխարի սենունները նստած են ամբողջ այդ կառավարություններում, ընդ ասում են, չթշնամանանք ռուսին, ինքը մեզ կօգնիլ է։ Ռուսը դրա սպանում է, ցեղասպանում է, տանում է, տալիս է Թուրքիին, ինչ ուզում անում է, Թուրքի գերի մնում է, Հայաստանում գալի ձեռը բռնում, տանում է Իրան։ Ադրբեջանցի դու ում ես ուզում ընդերից, Ռուբեն Վարդանյանն ես ուզում, Բակո Սահակյանն ես ուզում, ում ես ուզում։ Արքես, ուզում ես սահմանը փակես, ուզում ես ճանապարհը փակես, տված է Իրան է, ամբողջ 5 կիլոմետր շարավեղով։ Այդ Նոյեմբերինի կոչված այդ պայմանագրով դա տրված է ռուսին։ Դա էլ տվեց Թուրքին, չէ՞։ Այսքանը տեսնելուց հետո էլի ես կարդում եմ, էլի ես լսում եմ։ Ճիշտ է, ռուսը լավագույն բարեկամը չի, բայց նա չի կարելի թշնամանալ։ Այդ տգետներ, դուք թշնամանաք, թե չթշնամանաք, նա իր գործը անելու է։ Ու ինքը ավելի հանգիստ է անում, երբ որ դեպքում դիմացինը մարդ չի։ Մարդ չի, նույնիսկ ասում եմ, երեք այդ փիսոյից մասին է, չէ՞ խոսում։ Ասում ես ինչքան շփում եմ այդպես մարդկանց հետ, այնքան ավելի եմ սիրում կենթանիներին։ Այդ ամենաանպաշտպան կենթանի, ոսես նստած հանգիստ, բայց որ մի քիչ հոգուն հասցնում ես, անենց է ֆշշնում վրա, դու քո ամբողջ 80 կիլոյով սկսում ես հետ գնալ։ Այսքան կենթանու դու սկսում ես հետ գնալ, ասում ես, էսի կմաշկի ինձ հեչ ոչ է, վնաս կտա։ Դու սկսում ես հետ գնալ։ Իսկ ռուսը կյանքում Հայաստանից հետ չի գնա, որովհետև այդ փիսոյի, այդ փոքրիկ կենթանու համարձակություններ չունեն մի որոշ մասը։ Չեմ ասում ամբողջ ազգը։ Ասում է, ճիշտ է ինքը լավ բարեկամ չի, բայց վատ թշնամի է։ Արա ռուսը քո թշնամին է, ուզես, էդի ոչ իմ որոշումն է, ոչ քո որոշումն է։ Սա իրանց քաղաքականությունն է։ Ու թքած ունի դու իր դեմ կռանաս, չես կռանա։ Նիկոլից լավ կռացող եք լինելու։ Նիկոլից առավել լավ կարա սպասարկի մեկը ռուսին կամ թուրքին։ Մատ նա ասեք էլի, էլ ոնց է հնարավոր այդ ոչնչությունը ինչ հնարավոր արել է։ Ինչ հնարավոր է, ինչ անհնարին է եղել, դա էլ արել։ Հիմա ինչ են անում իր հետ։
Դե թքացում են իրար, որը սրբում են, ասում են, էլի պետք է տաս։ Մի հատ էլ էս դիրքով կանի, մի հատ էլ սես, մի հատ էլ էս սա, մի հատ էլ էն։ Ու 21-րդ դարում մարդ ինչքան պետք է sense դատարկ ոչնչություն լինի, որ դեռ մտածի, ես իմ թշնամու, պատմականորեն թշնամու դեմ մի հատ էլ կռանամ, կարող է էս մի անգամ լավ լինի։ Ես չեմ հավատում, որ այս մարդ կա, ուղղակի դրանք վարձ կան, ոնց ամբողջ Սփյուռքի այդ կուսակցությունների ղեկավարներն են, մեծ մասը, որոնցով կազմակերպվել է եւ լուծալվել է բանը Սփյուռքը, որ հանկարծ ոչ մի բան չանի, որովհետեւ եթե Սփյուռքը խառնվել իրական գործողությունների մեջ, Հայաստանը հիմա ուրիշ կատեգորիայի մեջ է։ Հայաստանը բան է, Իսրայելից թափով երկիր էր։ Բայց որպեսզի երբեք դա չլինի, այդ նույն այդ տականքակույտերի ձեռքով ամբողջ Սփյուռքը սարքել են իմպոտենտ ուղակի, ասած անգործ մասնատված հավատակորցած սեփական ուժերի նկատմամբ, սեփական։ Որտեղ ասել է, չէ, Ռուսիան բամի ասա։ Ռուսիան ճիշտ է, ինքը որոշել է Քեմալի հետ ինչ պետք է անի, հենա գրել է, գրածել կա է, պայմանագիրներ կա, ամեն ինչ կա ու անում է։ Բայց ճիշտ է, ինքը լավագույն բարեկամը չի, բայց սոսկալի թշնամի է։ Ադել ինչ անի ձեզ ուսը։ Ո՞ր դուք կենթանու հետ այդ փիսիկի չափ չկաք։ Չէ, ժողովուրդ ջան, եթե մենք ուզում ենք փրկվենք լուրջ բան եմ ասում, էլի, պետք է էլի պետք է մի բան ասեմ, պետք է մենք մարդու նման պայենք։ Մարդը կենթանուց տարբերվում է իր բանականությամբ եւ արժանապատվության զգացումով։ Եթե մարդը այդ բանը չունի, հենա նույն չորքոտանի կենթանին է, էլի, որի գործողությունները զուտ բիոլոգիական են։ Հիմա այդ զուտ բիոլոգիական են, այդ անասունի համար ինչ տարբերություն, ում լծի տակ ապրում, մեկը իր գործը ուտելու թրքելն է, էլի ինչ տարբերություն իր համար, իր գլխին ով է կանգնած, ռուսնա, թուրքնա, հայա, պետություն ունի, չունի։ Հիմա այս լուրջ եմ ասում, կա մարդ, որ այս տարիքում, այս լուսավոր դարում ուզում է գնա հավասարվի այդ անասունի կարգավիճակին։ Էն չես կարողանում գլխիդ մեջ տեղավորես։ Արա ոնց։ Այս լուսավոր դարում, այսքան գրականություն, այսքան ինֆորմացիա, այսքան վերլուծություններ, ինչ լեզվով ուզես, երբ ուզես, ոնց ուզես, ճիշտ է քիչ է, բայց կարելի է գտնել էլի։ Փնտրողը գտնում է։ Ու մնալ այդ մակարդակի վրա անպատկերացնելի է։ Եթե դա տես պետք է լինի, մենք անզոր ենք։ Դրանց դե մենք անզոր ենք։ Մենք պետք է հասկացողներով մի բան փոխենք, եթե չէ, ափսոսալու բան չկա դեռ։ Այս տեսանյութը մի հատ նայեք։ Խնդրում եմ, պարոն Թորոսյան, ճիշտ ասած, ես հարցը չավարտեցի, կա էկոլոգիական խնդիրներ Երևանում, ծառահատման խնդիրներ եւ կա աղտոտվածության խնդիրներ, որոնք ավելի արդիական են եւ առնչվում են քաղաքականություն մշակող մարմնին։ Մասնավորապես ինձ համար անհասկանալի է, ինչի առողջապահության նախկին եւ ներկա նախարարները այս խնդրի ջատագողները։ Այդ էր հարցը, Տիկին Ավանեսյան, ձեզ եւ պարոն Բաքոյան ձեզ իրավունքների ոտնահարման մասով նաեւ նշել, եթե մեկի իրավունքը ոտնահարվում է, մի հատ նորից կասեք, հարցը լավ չհասկացանք էլի։ Հարցը կոնկրետ։ աղմուկից ավելի առաջնահերթ այսօր խնդիր կա, որը ուղղակի ձևով առնչվում առողջապահությանը, դա օդի աղտոտվածությունն է, էկոլոգիական խնդիրներն է, ծառահատումները այդ թվում Երևանում, որի մասով ընդհանրապես առողջապահության նախարարությունը անդրադարձ չի կատարում։ Իսկ ինչ վերաբերվում է այս առաջարկին, պարոն Թորոսյան, ընդհանրապես այս հարցի արդիականացման հարցով ՆԳՆ ոստիկանության մասին օրենքում արդեն կա այդ օրենքը, որ չի կարելի աղմկել։ Աբա լավ չեմ հասկանում, ամեն դեպքում ինչ եք ասում։ Պատկերացնում եք, Արսեն Թորոսյանը ինքը չի հասկանում անասունը ինչ են ասում։ Ոչ չասես սան անասուն։ Ուրեմն բեսի այ անասուն։ Մարդ ասում է, որ եթե դու այսօր այս ամեն ինչի մեջ, այս խնդիրների մեջ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի, դուք աղմուկի դեմ բան եք քրակում։ Մի ամբողջ ախոր հավաքել են, որ աղմուկի ինչ որ հետ կապված խնդիր քրակել։ Այս մարդ ասում է, այ անասուն։ Աղմուկի մասով ՄԳՆ կարգավորումների մեջ, ոստիկանական օրենքների մեջ կա, ինչ որ հիմա խոսում ես, այդ բանը կա, ուզում եք, կիրառեք, սահմանափակեք աղմուկը կա։ Դա արեք, ձեր գործը, դից առաջնային բան կա, էկոլոգիան է, որ Հայաստանում, Երևանում օդ չկա շնչելու, ծառերներ կտրում եք, ասում ես քեզ չեմ հասկանում։
ասում է այդ տավար, նայ, դու առողջապահության նախարարությունն ես, աղմուկից ես բողոքում, բայց աղմուկը կարգավորող օրենք կա, կիրանի այդ դեբիլ, դու քո գործը դրանից ավելի կարևոր բանի համար պետք է անես, օդ չկա շնչելու, երասարեն եք կտրում եք, ասում եմ մենք ես չենք հասկանում էլի, նայեք մնացածը։ Ասում բայց դա Տիկին Ավանեսյանը ուզում է արձագանքի խնդրել։ Ինձ թվում է, ես որպես նախկին դասախոս կարողանում եմ արտահայտել իմ մտքերը, լավ չեք հասկանում, չգիտեմ։ Ասում ես նախկին դասախոս եմ, ես բարձ արտահայտում եմ, դու չես հասկանում։ Միստր Մահը, Պալոն Մահը, ասում ես չեմ հասկանում։ Լսեք ինչա պատասխանում ես նախարարը առողջապահության։ Փորձեմ ինչ-որ բան պատասխանել։ Ինչ-որ բան։ Լավ ասեցիք։ Նախ այո, եթե աղմուկը հետաքրքիր թեմա չի եւ արդիական չի եւ խնդիր չի, մեզ համար զարմանալի է ձեր ներկայությունը եւ այստեղ լինելը։ Հաջորդիվ անցնեմ ինչու է աղմուկը հանդիսանում հանրային առողջապահական հարց, այն ասում է այ ոչնչություն։ Աղմուկը կարգավորող օրենք կա։ Դու առողջապահության նախարարն ես, ավելի կարևոր բանից պետք է խոսացի էկոլոգիայից, որ ռեալ վտանգը ինքը շարունակում է էլի բանը։ Այն ոչիլի անեկդոտն է, էլի։ Ոչիլի անեկդոտն է։ Հիմա այս ոչիլները նստած են Հայաստանի Հանրապետության կառավարությունում, իրանց նման ոչիլներն են նստած են ազգային ժողովում։ Այս ֆիլմի հերոսները ու այս ֆիլմը այս ֆիլմի հերոսները նստած են ազգային ժողովում, նայեք։ Այսինքն մասա գնում այս մասայապես լքում են, այս սրանք հիմա նստած են ազգային ժողովում։ Այս ամեն ինչը իրանց ներկայությամբ արվում։ Այս բալետ պալողները լավա դիլիժորը չի թողում գնալ, լավա դիլիժորի խնայել են։ Իրեն սաղ այս ագենտուրը նստած է բանում։ Իրանց ներկայությամբ մարդը հարցը տալիս մալը էկոլոգիա ամենակեղտոտ օդն է Երևան, դուք ծառեր եք կտրում, դրանից չի խոսում, աղմուկից ես խոսում։ Հարցը տալիս է, էլի սկսում է աղմուկի մասին պատասխանել։ Աղմուկի մասին է պատասխանել, լսեք, ես չեմ չափազանցնում։ Դիսանում է նույնքան կարևոր, ինչպես ձեր նշած մյուս հարցերը։ Շրջակա միջավայրի ազդեցությունը մարդու օրգանիզմի վրա ակնհայտ է, խիստ է, եւ դա առողջապահության նախարարության ուղիղ գործառույթն է եւ հետաքրքրության շրջանակը, եւ ես էլ կարևորելով այս հարցը շարունակելու եմ իմ մյուս հարցերի շրջանակներում զբաղվել նաև աղմուկի հետ կապված խնդիրներով։ Էսի փոքր ժամանակ դեբիլի է գնացել։ Սրան փոխանցեք, դուք փոքր ժամանակ քո ծնողները, եթե քեզ սիրում էին, պիտի տանեին օրինակ, չգիտեմ, գեղարվեստի սրահ, կամ երաժշտական դպրոց, կամ նկարչության։ Մի բանի պետքա տա, քեզ տալել են դեբիլի։ Քեզ հարց են տալիս, ասում են, այ կնիկ, դու առողջապահության նախարար ես։ Աղմուկը ոչ մեկ չի բանան ժխտում, որ կարևոր է մարդու առողջության համար։ Բայց դա կարգավորող օրենք կա։ Գնեք իրարի։ Օրենքը կա։ Քո ֆունկցիան էկոլոգիան պետք է լիներ հիմա խոսել։ Ինքը էլի բանը, ոչինչ անեկդոտն է լավ։ Հիմա լավ, ես չեմ դուք եք ժողովուրդը, ինչ ասես սրա։ Հիմա սա լսողը, տեսեք падգամավորները նստած են, չէ՞։ Այդ ագենտուրան նստած է, ոչ մեկ չի ելում գորավրեն, ասի այ ապուշ, քեզ ուրիշ հարց են տվել։ Դու իմ նախարարն ես, դու ինձ գժիտեղն ես դրել։ Ես քեզ ընտրել եմ որպես նախարար։ Իմ փոքրամասնությամբ ես հանդուրժում եմ, որ դու լինես նախարար։ Եթե սա է, ես չեմ ուզում ես խնդրի մասնակցեմ։ Թողի դուրս գա։ Լսել եք այդպես բան որ մեկ ասի։ Լսել եք մի հատ падգամավոր, որին իսկս կռիվ տա։ Արա ասի դու իմ աշխատողն ես։ Էսից ձև ես քեզ պահում։ Եթե սենց է խաղի կանոնները, ես չեմ կարողանում ազդեմ, թողնում գնեմ, ես չեմ ուզում մասնակցեմ։ Բայց չէ դանի։ Ինչի՞։ Ես ասեցի, որտեղ նույն հիմնարկի մարդիկ են սրանք։ Բոլորը նույն իրականացում են այդ նույն ծրագիրը։ Դրա համար էսա այն ինչ որ ունենք։ Հիմա նույնիսկ վերադառնում եմ այն մասային, որ սա Նիկոլիս Դժգոհը։ Ես ուտենում եմ Նիկոլիս Դժգոհը, ու իր падգամավոր նստած է Նիկոլի պարլամենտում, ուզում եմ ասեմ, լսի, ուղիղը չի հասնում, թե քեզ դեբիլի տեղ ես դրել։ Որ տարբերակն է, լուրջ ուղիղը չի հասնում դան չի նստած դրած, թե դու իր հերթական վարսկանն ես։ Դու ոնց կարող ես Նիկոլից բողոքել, երբ որ քո падգամավորը նստած է այնտեղ։ Թող ելնի բողոքի։ Թող ոնց որ այսօր Արամ Սարգսյանը Ավինյանից բողոքի, հա։ Դու պատկերացնում եք Արամ Սարգսյանը հիմա բողոքում է, չէ՞, հիմա գնացել է ինտրուդուցիաներ է մասնակցում Գյումրիում։
Այն այլասերված Լևոն Բարսեղյաններ դրել են իրենց բան։ Հիմա գնացել են այդ եվրովիժվածքներով Գյումրիում որ ձեն ստանան։ Հիմա պատկերացրեք ինքը գնացել է Նիկոլի դեմ բողոքում, որ այդ քաղաքը լավ չի ապրում։ Իրար այդ նույն բանն են անում Երևանում։ Գնացել բողոքում, հիմա նույնը այս Նիկոլից դժգոհողները, որ իրենց պատգամավորները վեր են ընկած այդ պարլամենտում։ Նիկոլից են դժգոհ։ Բայց դուք եք այլասերված, ինչ ասեմ։ Դուք նույն Նիկոլն եք, ես ուրիշ բան չեմ կարող ասեմ։ Ուրիշ բան ես չեմ կարող ասեմ։ Sense like. She parakalma. Կապան ընտրությունների եմ մասնակցում։ Ես ուզում եմ տեսնեմ այն մարդու դեմքը մոտիկից, ով ԿՊ-ը պաշտպանելու, ով ԿՊ-ին զենատալու ունդեղ։ Ես ուզում եմ մոտիկից տեսնեմ։ Ես այդպես չի եղել, էլի, առիթ չեմ ունեցել։ Երևանո բնակ Թուրքի աչքերի մեջ մոտիկից նայեմ։ Ես չեմ տեսել, չունեմ այդ պրակտիկան։ Թուրքիի հետ շփվել եմ։ Ստամբուլում եղել եմ, շփվել եմ։ Մեկ գործերով հանդիպել եմ, Նյու Յորքում շփվել եմ։ Մոսկվայում ադրբեջանցու հետ եմ շփվել մի անգամ։ Հա, ես հայաբնակ թուրք չեմ տեսել, ես ուզում եմ սենց առիթինի սենց աշկերի մեջ նայեմ, գոնե տեսնեմ դրանց աշկերի գույնը ինչ է, ինչ գույն է, որ աշկերից մեծ նայելով ոնց են դրանք վախենում, գիտեք չէ, աշկերի մեջ ամեն ինչ երևում է։ Ուզում հասկանամ, կլինի մեկը, որ ԿՊ-ին ձեն տա փառակալում։ Ուղղակի ուզում եմ, ինձ հետաքրքիր է, կամ Գյումրիում։ Եթե դες բան լինի, ես ուզում եմ այդ տոկոսներն իմանամ, այս ամբողջ անկախության տարիների քանի տոկոս թուրք է մնացել Փարաքարում ու Գյումրիում եւ ընդհանրապես այն տարածքներում, որտեղ ԿՊ-ին ձեն կտան։ Ուրիշ ոնց ասեմ, ես չեմ հայոյի։ Ես ասում եմ, ուղղակի սա բնորոշել է դա ծագումնաբանությունը։ Ծագումնաբանությունն է, ԿՊ-ին ձեն տալը դա ծագումնաբանության բացահայտումը։ Այսինքն մարդիկ պետք է իմանան, իրաց երախում ով տալավ սպանեց, ով ձեն տվեց բանի ԿՊ-ին, այդ դրանք իրանց երախում սպանողներն են, այս երկիրը սպանողներն են, այսինքն հարևանը դիմացում է, գիտես ձենա տվել ԿՊ-ին դիմացի, այդքան երախա որ սպանվել է, դրա ձեռով է սպանվել։ Ու ինքը չի ափսոսում դրա համար ամենակարևորը։ Ինքը դրանց խնդիր չունի, ինքը միջև էսօր դա օքեյ է։ Ասում ով ձեն տվեց, դե մարդիկ խոսալու են, իմանալու են, չէ՞, միջև էսօր ովքեր են նիկոլական։ Բայց իմանա, այսքան երախա սպանածները այդ դրանք են նաև։ Որոնք չեն զղջում։ Որոնք նորմալ է։ Դրանք պետք է լիներ, բավոնց։ Բավոնց։ Ինչ անենք, որ իր երախեն չի մեռը։ Ուրիշին են տալիս սպանը։ Ինչ անենք, ինքը տուն չի կորցրել։ Հայջինիկ չի կորցրել։ Իմասեք, փոփոխեք ձեր շրջապատը, շատ բան կգտնեք։ Ես էլ Գյումրիի ընտրությունները ցույց կտամ։ Ես այսքան օր էլի ընկնում եմ այս աշկից, ես նկատը ուզում եմ էլի ձեր հետ կիսվեմ էլի։ Թելերյանի հուշարձանն համբուրում ես հոգևորականը։ Ես եկեղեցից հեռու մարդ եմ։ Ես այս եկեղեցի ոչ մի իրադարձությունով չեմ ընդունում։ Բայց այս հոգևորականի ձեռը ես կսեղմեմ։ Ես ամեն ինչ կտամ, որ այս կարգի հոգևորականներով լցված են եկեղեցին։ Գուցե մի օր ես էլ այդ եկեղեցու դուռը բացեմ։ Ես ոչ իման չեմ բացառում։ Այս սենց հոգևորական եմ ուզում հայ առաքելական եկեղեցու։ Միջև կաթողիկոս որ նստածն են, լուրջ եմ ասում։ Այն ժամանակ ես կարող եմ եկեղեցիների դուռը բացեմ։ Չամաչեմ, որ ես մտնում եմ այնտեղ։ Չվախենամ, որ ես կարող եմ գաղտնիքներս բացեմ, չմտածել եմ, որ դիմացինս ագենտ է կանգնած։ Պագոններն էլ այդ շորի տակն է։ Այս տղեկ եմ ուզում ես։ Էս ամեն անգամ այս նկարավոր գալիս է, արդեն երևի երկրորդ անգամ է, չէ՞, ցույց եմ տալի։ Իմ համար այսքան կարևոր է, որ այս տեսակը լինի, որտեղ եթե ժողովրդի հոգևոր մասը դառնում է ոչ հոգևոր, ժխտում է բարոյական բոլոր նորմերը, այդ ժողովուրդը ապագա չունի։
ապագա չունի, որովհետև եթե չի աշխատում չգրված օրենքները, չի աշխատում օրենքները, չկա բարոյական հիմքեր, չկա բարոյական նորմեր, հոգևոր դաշտ, այդպես պետությունները գոյություն չեն ունեն։ Այդպես պետություն չի։ Տեսեք, Ամերիկայի Միացյալ Նահանգները ամենաբազմակերպ բազմատար դաշտն է։ Ամենը։ Ստեղ որ ասես բարոյական չափանիշների մաքսիմում աշխատում են, իհարկե ոչ, որտեղ ինչ ասես կա, բայց քանի որ նա չի աշխատում, ստեղ հստակ օրենքներն է դրած պարտադիր բոլորի համար։ Ես չեմ ասում սենատորներն են հավասար ընդեղ, հա, ոնց որ հասարակահայացին, թողում են դրանց այն կողմ, չեմ մտնում այդ դաշտ, բայց ուզում ես դերասան եղի, ուզում ես օլիգարխ եղի, ուզում ես չգիտեմ են երկնակերի տեր եղի, ով ուզում ես եղի։ Իրանք հասկացան, եթե այդ դա չեղավ, քաոս մի երկրում, որտեղ ասենք մի 10 միլիոն զինված մարդ կա, 350 միլիոն բնակչությունն է, դա առնվազն 10 միլիոնից ավել զենք ունի ձեռքը։ Եվ այդ ամեն ինչը կարգավորելու միակ բանը օրենքն է։ Իսկ մեր տարածքում, ուրեմն նայեք, ոչ բարոյականն է աշխատում, ոչ չգրված օրենքներն է աշխատում, ոչ օրենքներն է աշխատում, ոչ սահմանությունն է աշխատում, ոչ մի բան։ Ոչ բնական զգացումներն է աշխատում, ինստինկտներն է աշխատում։ Գոնե մարդու բնական պաշտպանության ինստինկտը պետք է աշխատեր, չէ։ Դա էլ չի աշխատում։ Բայց պետությունը ոնց կարող գոյություն ունենա։ Դրա համար եմ ասում, ես ամեն ինչ կտամ, որ այս կարգի հոգևորականները հայտնվեն մեր եկեղեցում։ Հա, ու իրանք լինեն թելազողը։ Սա Մոսկվան է։ Ուկրաինական դրոններն են հասել։ Հիմա երևի ինձ լսողներն են ասում, լավ, ինչ կապ ունի, հիմա Մոսկվայում սենց չի։ Հա, մեզ ինչ դա ինձ, ասեմ մեզ ինչ։ Ուղղակի ես չեմ կարողանում մոռանալ։ Թարսի նման լավ հիշողությունն եմ։ Հիշեք էսի։ Российские и турецкие миротворцы создали надежную систему контроля соблюдения режима прекращения огня. Թարգմանեմ, ասում եմ, ռուս թուրքական խաղապահ ուժերը ստեղծել են լավ միջավայր զինադադարի համար, Ղարաբաղում, Արցախն է սա։ Ռուս թուրքական ուժերը ստեղծել են լավ միջավայր, արդեն քարոզիա պատերազմից հետո է։ Ու դուք ուզում եք ես Ռուսաստանի, ես Մոսկվայի ռմբակոծության համար ես բանը վատ զգամ, չէ։ Ես հավ չեմ եղած մորգանամ։ Ես ուղղակի թարմացնում եմ նրանց հիշողությունները, որոնց թվում է, որ իրանք չթշնամացան ռուսների հետ, ռուսները քեզ խնայելու են։ Լսեք, աշխարհում չկար ավելի ռուսամետ տարած, քան Արցախն էր։ Աշխարհի վրա նույնիսկ Ռուսաստանում, Մոսկվայի կենտրոնում, Կրեմլի պատի տակ ռուսներին այդքան չէին պաշտում, ինչքան Արցախում։ Տեսեք Արցախի ինչ եղավ։ Այս դա մասին է նաև։ И всех военных действий заложили твердую основу для налаживания мирной жизни на многострадальной земле. Ասում եմ, եւ իրանք դրել են լավ հիմքեր խաղաղ ապրելու համար, բազմաչարչար է երկրում։ Все поставленные задачи российскими и турецкими коллегами решались в дружеской рабочей атмосфере. Եվ ասում եմ, ամենակարևորը, բոլոր դրված խնդիրները օգնությամբ ռուս թուրքական գոլեգաների որոշվել են շատ լավ խաղաղ մթնոլորտում։ Խաղաղ մթնոլորտ է իրանց համար, ռուս-թուրքական մոնիտորինգի կետն ստեղծեցին ու նայում էին ոնց է ադրբեջանական բայրակդարը ռմբակոծում հայկական դիրքերը, որ հանկարծ հայկական ոչ մի հակաօդային պաշտպանություն հանկարծ ռիսկ չանի, իսկ գրավելուց հետո Արցախը բանից հետո պարզվեց, որ պահեստներից հանել են, նվիրել են Ադրբեջանի եւ հակաօդային պաշտպանության զենքեր եւ դրոն։ Ось մարդիկ մտածում են ռուսեթ չի թշնամին, այլ ռուսը թքած, ռուսը քո թշնամին է։ Իրեն ուզում ես պարկի ոտերի տակ թող մի քանի անգամ ոտերը սրբի վրա մի քանի անգամ դուրս գալուց, մի քանի անգամ ներս գալուց։ Իր համար մեկը այն դատակվող Արցախը, այն մեքենաները ոնց են շարված էին գնում էին դեպի Հայաստան։ Անցնում է Պուտինի նկարի տակով։ Պուտինի նկարն էր արցախցին բարձրացնում, այն տատու-պապու արձանի տակ։ Այն ժամանակ, երբ որ
միջազգային դատարանը Պուտինին ճանաչեց միջազգային դատարանով հանցագործ եւ սահմանեց վրան բան հետախուզում երեխաներ 30,000 երեխա գողանալու համար, որի արխիվները հիմա Թրամփը բան անում, փակում է, ջնջում է այդ գործերը։ Այն ժամանակ, երբ որ եվրոպական դատարանը ճանաչում էր Պուտինին հանցագործ, Արցախում Պուտինի նկարն էին բացում, բայց դա չխանգարեց, որ այդ ամբողջ շարասյունը Արցախը լքող անցներ Պուտինի նկարի տակով։ Ու հələ այս ամեն ինչից հետո մարդ կա, որ դենց հույսեր ունի։ Բայց դուք ինչ ճակատագիր պետք է ունենաք այլ ընկերներ այդ հույսերով։ Совместно с российским миротворческим контингентом в Карабахе было сделано все возможное для созидательного и бесконфликтного развития региона. Պարզասում ադրբեջանցին, ռուսների հետ համատեղ ամեն ինչ արել են, որ առանց կոնֆլիկտի լուծվի բոլոր հարցերը։ Շնորհակալություն եմ ասում Ռուսաստանին։ Успешная работа Центра, построенная на взаимном уважении и главенстве международного гуманитарного права, позволила досрочно завершить миротворческую операцию и приступить к выводу российского миротворческого контингента с территории Карабахского экономического региона Азербайджана. Եվ ասում է համատեղ աշխատանքի արդյունքում դատարկելով հայերից Արցախի տնտեսական մասը, չի ասում Արցախի հանրապետությունը, Արցախի Ադրբեջանի Արցախ տնտեսական միավորը, էլ ռուսական բանը խաղապահուժերը անելու բան չունեն այնտեղ։ Արեցինք մեր գործը իր այդ համատեղ, դե հիմա թուրքերին ասած գնացեք։ Ես ինչ ամեն օր պետք է թարմացնեմ այս կարգի մարդկանց հիշողությունները։ Ձեզ նեղություն տվեք, երեկվա եղածը հիշեք, էլի։ Ով որ հələ մարդկանց համոզում է, որ գործունես ռուսները, այս նույն ռուսները Թևանյան անդու են հիմա պաշտպանում։ Այս նույն ռուսները, որ դատարկել են Արցախը, դատասպանել են հայերին այնտեղ, ձեռները կապել են մարդկանց, վերցեն խլել են օդային համակարգը, ինֆորմացիա են տրամադրել ադրբեջանցիներին, քանդել են հայկական դիրքեր, որ հանկարծ դիմավորություն չունի։ Նույն ռուսները Թևանյան անդանիկին այսօր նշանակում են բան։ Այսինքն նայեք, քանի հոգու ռուսներին նշանակում, ուրեմն ԿՊ-ին նշանակում են, Եվրովիժվասկներին նշանակում են, Թևանյան անդոին նշանակում են, Ղուկասյան Վարդանիկին նշանակում են։ Ժողովուրդ հասկանում եք ինչ է կատարվում։ Գնանք առաջ։ Սա Ստամբուլն է։ Խոսքա չի ասում Ստամբուլ այրանցով ենք սարքելու, ասում այնքան Ստամբուլ այրանցով չսարքեցին հայերը, միջև բանը այդ կարևոր գործին լծվել են հենց իրենք թուրքերը։ Ովքեր ուրախանում են, որ այդպես բան կա, ես ուզում եմ հարցնեմ, դուք լուրջ մտածում եք, որ այնտեղ իրար խփեցին, թեկուզ մի 10,000 հոգի սպանեցին, Հայաստանի ճակատագրում բանա փոխվելու, բացարձակապես։ Հայաստանի ճակատագրում ոչինչ չի կարող փոխվի, եթե հայ մարդը իր վերաբերմունքի, իր պետականության եւ իր բարոյական նկատակի նկատմամբ չի փոխվում։ Հայաստանին ոչինչ չի փրկելու, եթե նույնիսկ եմ ասում Ստամբուլում կենտրոնում էսօր 10,000 մարդ սպանեն փռեն, Էրդողանը գնա գրողի ծոց, գալի է մյուսը, որ էլի Աթաթուրքի քեմալականներն են դրանք էլ, որ էլի Աթաթուրքի գրածին, բանը հավատարիմ է, ըստ Աթաթուրքի եւ Լենինի Հայաստան պիտի գոյություն չունենա, ազատներ ջան։ Ինձ համար ոչ մի ձևով Թուրքիայում այդ պետությունը ուղղակի պիտի քանդվի, ավելի ինչքան Էրդողանը շատ վնասնախորքային, այնքան այդ քանդվելը շուտ է լինելու, շուտ, իսկ այն հույսը, որ քեմալականները հեսա գալու են փրկեն Թուրքիային, ես չեմ ուզում Թուրքիան փրկել, ես ուզում Թուրքիան քանդվի, իսկ քեմալականները հաստատ Հայաստանը չեն փրկելու։ Քեմալի գրածը կարդացի, չէ՞։ Դուք ինչ հույսով եք անում։ Այն զորի միլիոն չեք հիշում, ասում է, մրո ասում է, Սուլթան ասում է, անունը փոխվեց, Սուլթանի ծրագիրը չփոխվեց։ Այո, ինչ որ նման բանում, սա նաև վկայությունն է
այն նրա, որ ոչ մի դիկտատոր երկար չի կարողանում կառավարել երկիրը։ Բնականաբար, սա տնտեսական հիմքեր ունի, այնքան խոսքը տակ ես միշտ ասել եմ, չէ՞, որ ցանկացած երկրի ապագա ռազմականը չի։ Ռազմականը չի, եթե տակը չկա դրա տնտեսական հիմնավորումը, էսի անխուսափելի է, սա քաղաքական չէ մենակ։ Այս մարդիկ, որ փողոց են դուրս եկել, ոչ թե ատում են Էրդողանին, իրանք էլ չեն կարողանում ապրել։ Էսա խնդիրը։ Ու սա լինելու է նաև Ադրբեջանում, նորից եմ անել, սա կարա լինի նաև Հայաստանում, բայց սա չի խնդիրը, սա կարևորը մենք ինչ ենք ուզում։ Ադրբեջանն էլ քանդվի, Թուրքիան էլ քանդվի, Ռուսաստանն էլ գնա գդողի ծոցը, մենք կարանք պետություն չդառնանք էլի, եթե մենք մեր վերաբերմունքը, մեր ապրելակերպը չենք փոխում, եթե մենք շարունակելու ենք Փաշինյան, Նիկոլ Հանդուրժել քապը ընտրել, այդ նույնն է, ոնց որ թուրքը գա մտնի տունդ, աղուհացով դիմավորես։ Այնտեղ երեխեքին մորթած թուրքը, կամերաների առաջ գալու է մտնի տունդ, աղուհացով դիմավորես։ Քապը ընտրել, դա է նշանակում։ Մի քանի կարևոր բան եմ ուզում ասեմ, հասկանաք ինչքան է վատ դրսում իրավիճակը։ Սա այդ բանն է, իր ներկայացուցիչն է։ Սա Թրամփի ներկայացուցիչն է, որ եկել էր բանակցելու ռուսների հետ։ Ինքը Թրամփի թիմը ասում է, բանը հավատում է, հա, որ Ռուսաստանը չէր ուզում գրավել Ուկրաինան, ուզում էր ընդամենը իր բանը 5 շրջանները վերադարձնել։ Սա Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը բանը ներկայացուցիչն է։ Սա նույնպես եմ կրկնում, որովհետև ակաժներս արդեն թափել է Տրամփի սիրահարների բաներից, հա, բարեխառատական դասերից ինձ, որ Թրամփը ուրիշ բան անում։ Թրամփը Ուկրաինայում Ռուսաստանը պայքարում է գլոբալիզմի դեմ։ Ասում եմ, Թրամփի ներկայացուցիչը, բարձ ասում եմ, Թրամփ բանը Ռուսաստանը պատերազմ չի ուզում։ Ինքը չի մտածում գրավի Ռուսաստան, բան Ուկրաինան։ Եթե սա հետ համաձայն եք, որ ընդամենը իր 5 շրջաններ ուզում, Ադրբեջանն էլ է իր շրջաններն ուզում։ Ուղղակի իր շրջանները համարում է միջև բան, Արաքս, Երևանն էլ հետը։ Ոնց է ձեզ։ Այս մյուսը լսեք։ Ես էլ ասում եմ, պետք է Զելենսկին անպայման ընտրությունների գնա մինչև սեպտեմբեր ու փոխվի Զելենսկին։ Սա ուղիղ Պուտինի պայմաններն է, ոնց Ալիևն է անում։ Կդրեք Նիկոլ Փաշինյանն է իրականացնում Ալիևի պահանջները, այնպես է սրանք թելադրում են Պուտինի պահանջները ուկրաինացիներին այս մարդու ձեռքով, որպեսզի դիլը, այդ գործարքը եզրափակվի։ Պետք է ընտրությունները մինչև սեպտեմբեր եւ պետք է Զելենսկին գնա պաշտոնից, ոչ թե փորձի ընտրվել, no, պետք է գնա, իրենք բերեն իրանց ռուսամետին այնտեղ։ Էսը լսենք ու վերջացնենք սանով։ Չէ, սա չէր մի բան։ Այս ամորացա ասեի, որ Թրամփը նախատեսում է F-35-ների գործարքին վերադառնա Էրդողանի հետ, F-35, եթե նա հրաժարվի S-400-ներից ռուսական։ Ինչ ասում, Թրամփը նաև աջակցում է բանին Էրդողանին այս պայքարում իր ժողովրդի դեմ, մասկի ձեռով։ Ոնց աջակցում, անջատում է բոլոր ակաունտները, որոնք պատկանում են անդիմադիրներին։ Սա Թրամփն է, Թրամփի ինգերներն ովքեր են, Պուտինը, Էրդողանը, Նետանյահուն, դե Ալիևն է մնում մեջտեղը։ Իրանցն է էլի։ Նույն հանգակի մեջ է մտնում։ Լավ է, տեսանյութը ոնց որ կոդել էր։ Ուղղակի լավ բառացի ասեմ։ Այս նույն ներկայացուցիչը պատմում է, որ ինքը բան է Տակեր Կարլսոնի հետ հանդիպան ժամանակ, որ Պուտինը Իրանը նվիրել Թրամփի մեծ նկարը, ձեռով հայտնի նկարիչի նկարած ռուսական էլի, հա, ասել է կտած Թրամփին եւ իրեն ասա, այն օրը որ իրանք վրա կրակեցին, ականջը վիրավորվեց, ես գնացի մոմ վառելու իր համար, որ ինքը ողջ մնա, ու շնորհակալ եմ Աստծուն, որ ինքը ողջ մնաց, ու սա պատմում է այդ Տակեր Կարլսոնի եթերի ժամանակ, ասում է, գիտեմ, ասում է, մարդ կա, որ մտածում է Պուտինը վատ տղա է,
բայց ասում է ես այնքան բան տպավորված էի, որ ես այդ բոլորը գնացի պատմեցի Տրամպին եւ նկատի տվեցի Տրամպին։ Այն որ Պուտինը կարար վախենար, որ Տրամպին կարող է մի բան լինի, հա, իհարկե, ով կուզենա դա տենց ագենտի կորցներ, դա տենց ազդեցության ագենտի, որ ամեն ինչ անում է իր համար։ Ասում է խայտարակությունը այդ բառը սպանել, ասում ես գիտեմ մարդկա մոտ ասում է Պուտինը վատ տղա է, ասում է bad guy։ Չէ, Պուտինը bad guy չի։ Վատ տղա չի Պուտինը։ Պուտինը միջազգային դատարանով ճանաչված ռազմական հանցագործ է, որը մեղադրվում է 20-ից 30,000 ուկրաինացի երեխեքի առևանգման մեջ, առնվազն։ Այդ չեմ ասում հազարավոր մարդկանց, ինչ հազարավոր, 100,000-ավոր մարդկանց սպանության մեջ, մասսայական սպանության մեջ, այն տարածքներում, որտեղ ինքը գտա։ Բուչան տեսել ենք, չէ՞, մենք Բուչան, Իրպինը, սա փաստեր ա դրանք։ Ասում է վատ տղա։ Սոսկալի է։ Աշխարհում այս վիճակը թվում է մեզանից հեռու է, չէ՞։ Նույնիսկ ասում սա մեզանից հեռու չի։ Վաղը եթե սենց Ալիևը մտնի դուրս գա Հայաստանով ու հաստատ հայկական զինված ուժերը չեն դիմադրելու, որովհետև հենց լրագրողները հարցնեն, բա դու ինչի չդիմադրեցիր։ Գենշտաբի պետը պետք է ասի, բա դու ուր էիր, ավտոմատը վերցնեիր գայիր։ Ոնց որ անցած անգամ ասեց, այդ վիճակն է։ Հիմա վերադառնեմ, եթե Ալիևը սզգամտի դուրս գա, այսպես պետք է ասեն, ինքը մի հատ նկար էր պատվիրել Տրամպի դեմքով ու ասես Աստված առողջություն տա Տրամպին երկար տարիների կյանք եւ բարևներս կփոխանցեք այս նկարը եւ ասեք մի քանի կիլո էլ ոսկի, հա, տիկին Մելանի Տրամպի կնոջը, Մելանիա էր կարծեմ, չէ՞, ինչ որ է։ Եվ ինքս էս տապավորված պետք է գնա պատմի։ Հետո դա ինչ շատերն են ասում, բանը Ալիևը վատ տղա է։ Հա, բայց դες ինչ նվերներ ա արել։ Ալիևը վատ տղա չի, Պուտինը վատ տղա չի, Նետանյահուն վատ տղա չի, դրանք ցեղասպաններ են, դրանք ռազմական հանցագործներ են, տղերք։ Ձեզ ասեմ մնաք։ Ու բոլորին, ովքեր հույս ունեն, որ այս մարդիկ, ովքեր այսօր կառավարում են Ամերիկայի Միացյալ Նահանգները ու բանակցում են Ռուսաստանի հետ, սրանք ինչ որ լուրջ խնդիրներ են լուծում։ Եթե սա ձեր համար լուրջ խնդիրներ լուծող են, ասում ցավակցություններս ձեզ։ Μα վերադառնանք Հայաստան։ Սրանք են լուրջ խնդիրներ լուծում։ Այս բանը տենում եք, այս կաղնիները, այսի կաղնիների արահետն է։ Չկա էլ։ Չկա Ժորժ ջան։ Կտրել են, ամբողջը կտրել են։ Վերացրել են այս ցեղասպաները։ Ու սրանց կարող է ձեն տվող լինի։ Այդ ձեն տվեք Ալիևին, էլի։ Ես վստահ եմ, եթե Ալիևը դնի Երևան Հայաստանում ընտրությունների մասնակցի, Նիկոլ Փաշինյանի չափ ձեն կստանա։ Որովհետև ընտրես Նիկոլ Փաշինյան, թե ընտրես Ալիև, տարբերությունը ո՞րն է։ Ոչ մի տարբերություն չկա։ Ալիևը գոնե բանա, ասենց բացահայտ թուրք է։ Նիկոլը լիքը անմերսունակների համար հայ է, որտեղ ազգանունը Յանով է վերջանում։ Բայց մոտավորապես նույնքան ձեն են հավաքելու իրանք։ Ցանկացած մեկը որ էսանս ձենն է տալի, այս ծառերի ոչնչացմանն է ձեն տալի, հա, որ հարցը տալիս ես չի պատասխանում, դրանն է ձեն տալի, ասում են, օդ չկա շնչելու, դուք մեծ ծառերն եք կտրում, ասում են, բայց աղմուկը կարևոր է։ Դրանն է ձեն տալի։ Մի խոսքով ցեղասպանությանն է կողմ, Հայաստանի ոչնչացմանն է կողմ։ Տեսեք մեր հայրենակիցներն ինչ են ասում դրա մասին։ Որ վերցնում են հինը, ուղղակի մոտեցնում են, չի աշխատում, չի ընդունում, չի կարդում, գնում են խելոք, նստում են ու զգում ես, որ հենց այնպես ուղղակի ցույց են տալիս, թե որ չի կարդում, բայց իրանից հետո մենք մոտեցնում ենք, կարդում չի կարել, եթե ուզում ենք որ մեր երկիրը հզորանա տնտեսական առումով, ամեն ինչի առումով, պիտի ամեն օրենքներին ենթարկվեն, երբ որ գնում ես հայրենիքից դուրս ուրիշ երկրներ, իրենց կանոններին, օրենքներին շատ խելոք ենթարկում ես, նույնիսկ քաղաքից քաղաք տեղափոխվելու համար քաղաքի մուտքավճար պիտի վճարես։ Իսկ այստեղ ինչ ուզում են անում են, իրենց քաղաքը, իրենց հայրենիքն է, իրենց Հայաստանը, բայց չեն կարողանում տեղը տեղին պահել ինչպես որ հարկն է։ Տեսեք Դասից եկեն դասա տալի, որ իրաց քաղաք ես չգիտեմ, էսի որ բանա գարնեզոնում ապրում,
Սովետական միության ժամանակ կար այդպես բան, որ քաղաքից քաղաք անպայման պետք է թույլտվությունով գնայր։ Այդ սովետագետներին ասեն, որ դուք այդ ժամանակ ծնված չէիք։ Այդ ժամանակվա ծնվածները հիմա չկան։ Հա։ Երբ սովետում քաղաքից քաղաք անցնելու համար պետք է անպայման թույլտվություն ունենայր։ Քեչեն մեկը գտել է։ Ես սովետում եմ ապրել, ազատ ուզում գնում էի։ Դու սովետում չես ապրել, դու սովետի վերջում ես ապրել։ Իրական սովետը չես ապրել։ Ես չգիտեմ ես կինը որտեղից է եկել, իրենց քաղաքում, իրենց պետության մեջ քաղաքից քաղաք պետք է տեղափոխվելուց փող տաս, անցնելուց տաս։ Ու ինքը դժգոհ է, որ մարդիկ բոյկոտում են տրանսպորտը։ Ուսում պետք է օրենքը սահմանես։ Ես դրա եմ ասում, սես կան, չէ։ Ես պատահական ցույց չեմ տալու։ Որ հզորանա երկիր, դուք հասկացաք։ Այսինքն դու պիտի սրանց ախորժակ ամեն ձևով բանը բավարարես, որ հզորանա երկիրը։ Հզորանա, այսինքն իրենք հզորանա 7 տարվա մեջ 7 միլիարդ մարդ վերցնեն, պլյուս բյուջեն, որ իրենք հզորանան։ Այս կարգի մարդկա ինչ ասես։ Ու օրինակ աբերում, ես չգիտեմ ինքը որտեղից է եկել, որ Զիմբաբվեից, Մոզամբիկից է եկել, բայց ես երաշխավորում եմ, ես աշխարհում առնվազն եղել եմ 150 երկիր երևի, ոչ միտեղ քաղաքից անցնելուց, քաղաքից քաղաք տեղափոխվելուց դուրք չես տալիս։ Քաղաքից անցնում էլ այդպես ու օրենքից է խոսում տիկինը։ Այս էլ կա, ոչ չասես։ Վարդանի լսենք էլի։ Թուրքը մտնում է Սյունիք, մենք ի պատասխան տիեզերական մարմիններից գույքահարկի գանձման օրինագիծ ենք մշակում։ Ես այդ կնոջն է էլի։ Թուրքը մտնում է երկիր ինքը բանը տրանսպորտի բոյկոտից է դժգոհ։ Եվ ընդունում։ Չէ, թուրքը եկավ Սյունիք մտավ։ Կանելը։ Համբալ։ Տիեզերք կա, բան կա։ Բարեզի գեղացիներին բացատրի տիեզերք։ Ուրեմն տիեզերքում ինչ որ մարմիններ են ֆրֆռում մեր տարածքով, այսինքն ռիսկները անենց բող կա, որ ֆրֆռում են, ու այդ տիեզերական մարմիններից գույքահար չի գանձվել մինչև այսօր։ Այս նախկինները։ Ճոգում են խոսացեմ, ու դու չեմ դրե երևի, չեմ անում։ Բրեմ ստոց։ Կաներս Թուրքիան ինչ են, գարակայինը կարա գեղցիները, այս գայի ասպե չուրբան, որ ասպե սրանց են, ասպե շահասատ են ասկնում արա տիեզերքը, որնա, բանն արա, հրարսյան, տեսքինն է, Թուրքը մտնում է։ Ոնց որ Բայց ես ինչու երեք ոչ ոք չարադարձավ Զորավար Անդրանիկի ծննդյան օրվան, ոչ մի պետական մարմին, ոչ մի պաշտոնյա։ իսկ ոնց կարա պետական մարմինը արձագանքի այդ պետություն չկա։ Ինչի մասին է խոսում։ Բայց ես Այն տիկնոջը ասեք, Հայաստանում ապրողները գիտեն, որ դա պետություն գոյություն չունի, տիկին։ Հա, ձեր նմանները ասում են, պետք է հաջություն տաս, որ երկիրը հզորանա։ Այս երկիրը թաղողներն են, այս իշխանությունների, այս թուրքական ողմակի հենարանն են, հենց այդ տեսակը։ Իսկ Հայաստանում ապրողները գիտեն, որ դա պետություն գոյություն չունի։ Նիկոլ Փաշինյանը Թալանը վերադարձավ, թե հողատեր։ Աղջիկ ջան, ինչ եք ուզում մեզանից, ինչ ասեմ, ցավը տանեմ, հա՞։ Ինչ ասեմ։ Հարցը լսենք։ Ձեր կարծիքով ինչպես կհիշվի պատմության մեջ Նիկոլ Փաշինյանը Թալանը վերադարձավ, թե հողատեր։ Աղջիկ ջան, ինչ եք ուզում մեզանից, ինչ ասեմ, ցավը տանեմ, հա՞։ Ինչ ասեմ։ Հիմա որ ասեմ ջնջելու եք, թե, հա։ Ուրեմն այդ քաղաքական պոռնիկի անունը մեր մոտ մի տվեք։ Եղավ։ Ձեր Այս կնոջը փոխանցեք էլի։ Ասում եք չգիտենք որտեղից եք դուք եկել տիկին, որ այդքան գոհ եք։ Սա Հայաստանում ապրող մարդն է։ Դու որ եկար, ես իմ ծննդյան առիթով հոկտեմբերին էր, հենց ինքս խնդրեցի, որ իմ ծննդի առիթով ձեր պատկերով մի հատ շքանշան ձուլ են տաննձի, բայց արծաթից ա եղել։ Դրեց կպցրեցի դոշիս մանեկա, հպարտ, ուրախ, հուզված, ատենց մանեկա, այսօր ես ինչ արեցիր դու։
Փաշյան, դու որ եկար, ես Ես ուստեմ, որ այդեն շատ մարդիկ են եղել։ Երեխեքի անունը դրեցին Նիկոլ, ես հիշում եմ այդպես շատ մարդիկ կային։ Խեղճ երեխեքի անուն դրեցին Նիկոլ։ Մարդը նշանն է, գուցե մարդկա դուխով գլխարկ էին հագնում, դուքսով։ Լավ, անցե գնացել է։ Միամիտ բան են արել։ Մանավանդ առաջի անգամ, ոչ մեկին չեմ մեղադրում։ Երկրորդ անգամներին մեղադրում եմ, այս երրորդ անգամ զենտվորներին համարում եմ ազգի թշնամի։ Անկեղծ եմ ասում, մնես չլինի մեկի համար, որ անկարծ ես գաղտնիք եմ պայել, ազգի թշնամի։ Այսինքն թուրք Ալիևին զենտաս, թե Փաշինյան Նիկոլին զենտաս։ Այս մարդը ասում է, ես ինչ արեցիր, ես քեզ այս ամեն ինչը տվել եմ նվիրական։ Ես ինչ արեցիր։ Դե հիմա տեսնենք Հայաստանում քանի հոգի է հասկացել, որ այդպես բան պետք չաներ։ Որ ավելի վատ բան իր կյանքում երևի ինքը արած չէր լինի, քան Նիկոլ Փաշինյանին ձեն տված կամ իր հետ ասոցացվող, ոնց եմ ասում, եվրո ժետոնները կլինեն, հա, այս այդ իր սարիկը կլինի, կամ εμείς ռուսական ժետոնները կլեն։ Չունեք տեխնացու։ Մի գնացեք սաղին ջնջեք։ Մի ընտրեք ոչ մեկի հետ տեխնացու չունեք։ Կամ Ղուկասյան Վարդանիկը ձեզ պետք է Գյումրի վերականգնի։ Չգիտեմ ժողովուրդ ջան։ Ես այսօր միտեղ երկու անգամ այսօրվա քանի հազար կոմենտ է եղել։ Դից արագ անցնում եմ, էլի տեսա, որ մեկը դժգոհում է, որ հա ինչի Հայաստանում չեմ։ Ես ամեն անգամ այդպես կարդալուց հիշում եմ, որ պատերազմի հետ հանցագործությունների մասին խոսում էինք, ասում են ինչ ես խոսում, զենքը վերցա գնա սահման։ Այդպես բան կա, չէ, շերտ կա։ Չեմ ուզում բանը բանալոշեմ այդ շերտին։ Հիմա այս մարդկանց, որոնք նեղվում են, որ ասենք, չգիտեմ, ես եմ կամ կարող է ուրիշն է, Հայաստանում չի ու մտահոգված է Հայաստանով։ Ես ուղղակի կասեմ, գիտես, քույրիկ ջան կամ ընկեր ջան, եթե դա քեզ անհանգստացնում է, նեղվում ես դրանից ու դու Հայաստանում ես։ Արի կնեն ցարա, որ ես չանհանգստանամ ստեղ։ Ես քո արցանը կկանգնեցնեմ իմ հաշվին։ Եթե դու նենց անես, որ ես ապրելով Նյու Յորքում, ես օրվային մի քանի ժամը, էլ չեմ ասում նյարդերս, չտամ ես գործին, ես քո արցանը ինչ մատերիալից ես ուզում, ինչ բարձրության, ինչ տեղում ես ուզում կկանգնեցնեմ։ Դա ի վրա ավելի էժան կնստի, քան ինչ որ ես անում եմ։ Եթե ցանկացած մեկը կա, ոնց եմ ասում, որ նեղվում է այս հանգամանքից, թող ինքը նախաձեռնի այս ամեն ինչի փոփոխությունը իրականացնի, ինձ էլ ասի, իմ արձանն եմ ուզում, այս բարձրությամբ, այս մետաղից, այս հրապարակի վրա։ Սիրով կանեմ, ոնց եմ ասում, դա ի վրա ավելի էժան կնստի, նյութականով, հաշվում եմ, քեշ փողով, ավելի էժան կնստի, քան այս ամեն ինչը։ Ես իմ գործով կզբաղվեմ, իմ գրքերը կվերջացնեմ, ի վերջո, հա, երկուքիս հետ աշխատություն ունեմ թողած։ Գրքերս կվերջացնեմ, աշխատանքովս կզբաղվեմ, բիզնեսներս կվերականգնեմ, կգցեմ հումնի մեջ, ի վերջո ես կապրեմ այնց ոնց որ ես ուզում եմ անել։ Այս ամեն ինչից, որտեղ 3-4 ժամ օրական այս ամեն ինչի մեջ լինելը, պլյուս նյարդային վիճակը շատ հանգստում եմ համար։ Արեք, ինձ էլ գինը ասեք էսա։ Բայց քանի չեք արել, ես վստահ եմ, որ դուք չեք էլ կարող անել դրա ունակությունը, եթե անող լինեիք, գոնե այդքան ուղեղ եկեիք էր, որ այդա ես չեմ կարող անեմ, գոնե այս մարդ ուզում եմ բանով օգնացել լինի։ Կամ ինչ լավ է գոնե ասենք անտարբեր չի վիճակագրի նկատմամբ։ Որովհետև Երևանում ես այդ ամեն ինչը փորձել եմ անել, ես գիտեմ դրա գինը, ես գիտեմ դրա դժվարությունը, եւ ես կյանքում ես թույլ չեմ տա Երևանում ապրողի վրա բունատ գամ, ասեմ դու ինչի՞ չես փոխում, որ հնարավոր լինի ես փոխած կլինի էլի։ Դժվար աշխատանք է։ Ես ընդամենը ասելիքս այն է, որ պետք է գտնել, վերաբերմունք ունենալ, չհանձնվել եւ այլն, պլյուս ինֆորմացիոն դաշտը, ապահովել, որ մարդկանց համար պարզ լինի ինչա կատարվում։ Բայց նույնիսկ եթե նեղվող կա, խնդիր չկա, դուք արեք ինձ էլ գինը ասեք։ Ազնիվ խոսք, ցանկացած գին իմ համար ավելի ընդունելի եւ ռեալ է, բաներս կծախեմ։ Ուրիշ եմ ասում, այդպես գին չկա, որ ես առաջ կկանգնեմ։ Ասեք այդ երկրի փրկության գինը ես կտամ։ Չունենամ էլ կհավաքեմ կտամ, չկասկածեք։ Իմ նման 100,000 մարդ կլինի, որ ամեն ինչ կտա, որ այդ երկիրը փրկվի։ Արա փրկեք ինձ գինը ասեք էլի։
Ոչ ես ներվեմ, ստեղ, ոչ էլ դուք ներվեք, որ ես ներվում եմ ձեր համար։ Կամ ձեր չէ, մեր երկրի համար, ես ձեր համար չեմ ներվում։ Պայմանավորվեցինք։ Վերջ, այսօրվա համար այսքանը, լավ մնացեք։